մարզվող եմ, 17 թվից մարզվում եմ, ամեն ինչից շատ գոհ, շնորհակալ եմ։ Մի բան եմ ուզում հասկանամ, ինչ կապ ունի ակումբը այդ ստուգումի հետ։ Ստուգում եք, լավ եք անում, եթե ինչ-որ խնդիր կա ստուգելու։ Եկեք ստուգեք, բայց ինչ եք փակել մեզ զրկում մարզվելուց։ Ես շաբաթը 2-3 անգամ գալիս եմ մարզվում եմ։ Հիմա ես ինչի պետք է չգամ մարզվեմ։ Ինչ ա խանգարում մարզվելը ստուգելու հետ, կարաք բացատրեք։ Ոնց որ մի հատ բժշկական կենտրոն հիմա փակեն, որտեղ մարդիկ բուժվում են, նույն բանն է, ոնց որ փակեն, ոնց որ չթողնեն մենք բուժվենք։ Ես ուղղակի այդ լոգիկան չեմ հասկանում։ Ես մշտական հաճախորդ եմ, ասեմ, տարիներ շարունակ գալիս եմ, ամեն ինչից գոհ, շնորհակալ եմ ակումբից։ Բայց հիմա սենց, ես եմ ամառը չեմ գնում հանգստանալու, ստեղ բաց լողավազան ունենք, ինչը պետքա չօգտվեմ։ Անհարմարություններ, անհանգստություն։ Այո, ինձ սա մոտիկ ա, ես չեմ պատրաստվում ուրիշ ակումբ գնամ, հենց ստեղ եմ ուզում մարզվեմ։ Ինչի ես պետքա չգամ։ Չէ, հա, ովքեր մոտիկ, բայց ինձ մոտիկ ա, շատ հարմար ա, ոչ միտեղ չեմ գնալու, հենց ստեղ եմ ուզում գամ։ Վճարել եմ, իմ վճարից հարկ են, չէ՞, էս մարդիկ մտել։ Ուր ա այդ ամեն ինչը։ Ես ումից պահանջեմ, ինչի ես չեմ գալիս հիմա պարապելու։ Ստուգում եք, լավ եք անում, ստուգեք, ինչքան ուզում եք։ В общем, շատ դժգոհ եմ, ահավոր։